Bardız yes. Vanilin mamas hanfelim. Emins ne kayvo blogan bu. Yes uzalem metsanem. Gidna kandalnem. U asol tesle motikle metins pes. Mamas esa. Eso mi asin lava. Mamas. Ես վանիլինն եմ, թող վանիլին մի հատ փորձանեմ։ Օգնեմ։ Դա ինչ է։ Դորի կալցախ։ Լապեն, այ։ Այս այս։ Սիրուն լավ է եղա, վան երիկա, վան երիկա դեղ, ստացվեց փորձը։ Այո, մոտիս կարանք անենք մանատ։